ուղևորվում ենք Շարիկ, Հայաստանի ամենահեռավոր գյուղերից մեկը, որտեղ ամենահուսալի փոխադրամիջոցը ձիերն են, ավելի հուսալի, քան ամենագնացը։ Շարիկում 7-8 ամիս ծմեր է, ճանապարհները շատ անգամ անանցանելի։ Մի քանի օր տևած բուքը վերջապես դադարեց և մեր մեքենան կարողացավ գյուղ հասնել։ Մեզ դիմավորում են այստեղ մնացած 7 ընտանիքները, սահմանային գյուղը պահողները, մյուսները վաղուց են լքել բնակավայրը հեռանկար չտեսնելով։ Առաջի տունը ապրող չկա, երկրորդը դադար կա, գնացել են Ռուսաստան։ Արջիպես յուղը կուտակում ենք մեր վրա, լուցկուց հետ առնում են, են ամենանրաժեշտ թե լասիղից հետ վերջացրած, աշուն առնում ենք, որ մինչև գարուն, հա, քաղաք երտալու կարիք չլնի։ Բարեկը, մենք տնական հաց կեպենք, խանութներ չատ քիչ կոգտրինք։ Գյուղը սահմանակից է միանգամից երկու պետության, իմ աջ կողմում Թուրքիան է, թիկունքում Վրաստանը։ Շաղիկում ոչ խանութ կա, ոչ մանկապարտեզ, գազաֆիկացված չէ, չի գործում անգամ հանրային տրանսպորտը։ Ես 12 տարեկան եմ, հիմա Մեդմոնա, Իրան Սյուզիա 10 տարեկան, Իրան Հասմիկա 14 տարեկան։ Այդ ու 10 ընկերներ ունես։ Այո։ Ովքեր են։ Քույրիկներ։ Դպրոցի 3 աշակերտները նույն ընտանիքի 3 երեխաներն են։ Մի քանի ամիս առաջ են գյուղ տեղափոխվել Տավուշի մարզից։ Նրանց մուտքը գյուղ շատ բան է փոխել, վերաբացվել է փակ դպրոցը։ Նախորդ տարիներին Շաղիկի դպրոցն ընդամենը 1 աշակերտ ուներ։ Ճիշտն ասած չէին ուզում բացեին երևի դպրոցը, ինչի համար ես չգիտեմ, գառնարիչ էին ուղարկում, բայց ծնողները բողոքեցին, որ հեշտ չի աղջիկ երեխաներ փոթորկին, այս ձնին, այս սառնամանիքին ոտքով գնալու գալ։ Էդմոնը, Սյուզին և Հասմիկը Հայաստանի ամենաթանկարժեք աշակերտներից են, նրանց ուսումն ապահովելու համար պետ բյուջեից տարեկան մոտ 8 միլիոն դրամ է հատկացվում դպրոցին, դասավանդող միակ ուսուցչուհին Մարգարիտ Բեգինյանն է։ Բոլորը ես եմ, այո, դասացուցակը բացում եմ, դեմս դրած առաջի ժամից, մինչև վերջի ժամը, երբ կվերջացնեմ, աստված գիտի։ Դպրոցն առաջիկայում էլ առաջին դասարանցի չի ունենա, դատարկվող գյուղում պետական աջակցության ծրագրեր չկան, արտաքին աշխարից մեկուսացումը մեկ առավելություն ունի, կորոնավիրուսը գյուղ չի ներթապանցել, ասում է բուժքույրը, ով աչքի լույսի պես է պահում առաջին անհրաժեշտության դեղորայքը, նա մեկ լավ լուր ունի, գյուղում հղի կին կա, և բոլորը հույսով սպասում են, որ նա Շաղիկից չհեռանա, նորածինը մեծանա այստեղ և դպրոցը աշակերտ ունենա։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+.